Արմլի ու լրատվականը շարունակելով ուսումնասիրել քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորների ունեցվածքը, այս անգամ ներկայացնում է հաջորդ քարյակը, ինչ մեքենաներ էին վարում ԿՊԱ-ականները հեղափոխությունից առաջ և հետո։ Կապան համայնքի նախկին համայնքապետ, այժմ քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Նարեկ Ղահրամանյանը մեքենայի ձեռք բերել միայն այն ժամանակ, երբ դարձել է ազգային ժողովի պատգամավոր։ 2019 թվականին նա գնել է 2008 թվականի արտադրության Audi Magnishi մեքենա։ Ըստ 2023 թվականի հայտարարագրի, 2020 թվականին նա ձեռք է բերել 2009 թվականի Audi Magnishi մեքենա։ Բանն այն է, որ 2021 թվականին ներկայացված հայտարարագրով նշված մեքենան գնում է, իսկ 2023 թվականի հայտարարագրում մեքենայի տարեթիվն ու ձեռքբերման տարեթիվը փոխված, նշված է նվիրատվություն։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը 2018 թվականին, երբ հեղափոխությունից հետո եկավ կառավարական համակարգ, ուներ Mitsubishi ASX Magnishi մեքենա։ 2018 թվականին նա գնել է Range Rover Magnishi մեքենան։ Սակայն 2023 թվականի հայտարարագրում Ալեն Սիմոնյանը մեքենա չունի, բայց նրան սպասարկում է BMW 750 Li ծառայողական մեքենան, որը 2021 թվականին գնվել է 90 միլիոն դրամով պետական բյուջեի հաշվին։ ԿՊԱ-ական Ծովինար Վարդանյանը ներկայումս մեքենա չի հայտարարագրել, սակայն 2019 թվականի հայտարարագրում նշել է արկա 1 տրանսպորտային միջոց՝ BMW 118 i Magnishi, որը ըստ 2020 թվականի հայտարարագրի օտարվել է 1.800.000 դրամով։ ԿՊԱ-ական Հերիկնաս Տիգրանյանը 2019 թվականի հայտարարագրում նշել է 1 սեփական տրանսպորտային միջոց՝ 1994 թվականի արտադրության Mercedes-Benz E220 Magnishi։ Մեքենան մինչ օրս գտնվում է նրա սեփականության ներքո։ Այսքանով ավարտում ենք հեղափոխությունից առաջ և հետո ԿՊԱ-ական պատգամավորների կողմից ձեռք բերված մեքենաների մասին պատմող շարքը։